նախ հարցս ուղեմ պարոն Հովանիսյան դուք երեք Փաշինյանը հայտարարեց որ չկան համաձայնեցված քարտեզներ սահմանազատման եւ սահմանագծման համար ա, արդյոք դուք ռիսկային չեք համարում առանց քարտեզների համաձայնեցված քարտեզների սահմանազատումը սկսել կոնգրեստ Տավուշի մարզի այտ հատվածից ա, առաջին հարցս է եւ երկրորդ հարցը երեք Փաշինյանն ասաց որ պատրաստեն մեկ ամբողջական կտոր սահմանը սահմանազատել այդ հատվածում թվարկելով գյուղերյանուններ եւ համապատասխան այն գյուղերը որոնց դիմացի սահմանը պետք է սահմանազատվի եւ Ռուբինյանի ճշտող հարցին որ խոսքը նաեւ Բերքաբերի մասին է, որի մի հատվածը Հայաստանը չի վերահսկում, թեև պատկանում է Հայաստանին, Փաշինյանն ասաց, այո, արդյոք ça նշանակում է, որ այս ճահանազատման գործընթացում, այս հատվածական, այս հատվածում Հայաստանը վերադարձնելու է իրեն պատկանող Բերքաբերի այն հատվածները, որոնք այժմ գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Շնորհակալ եմ հարցի համար, տեսեք, չխճճվելու եւ չխճճելու համար կարեւոր է ֆիքսել հետեւյալ սկզբունքը այն ինչ գտնվում է հայաստանի հանրապետության միջազգային օրենջ ճանաչված սահմաններից ներս հայաստանի հանրապետությանն է եւ որեւէ մեկը չի պատրաստվում եւ չի կարող հանձնել որեւէ ողակտոր ինչեոր դուրս է գտնվում հայաստանի հանրապետության միջազգային օրենջ ճանաչված սահմաններից ուրեմն դուրս է գտնվում հայաստանի հանրապետության միջազգային օրենջ ճանաչված սահմաններից ինչ վերաբերվում է Հետ այդ առաջին հարցին հարտեզների եւ չհամաձայնեցված քարտեզներով գնալ համանազատման եւ համագեցման։ Նախ վարչապետը ինքնել խոսելով քարտեզների մասին նշեց որ քարտեզը ինքնին առաջինիսկ տպավորության մեր քարտեզը չէ, որ ինչ որ մի թվականի կոնկրետ քարտեզ պետք է լինի, այլ տարբեր թվականների քարտեզներ գույությունն են, տարբեր թվականների իրավական հիմքեր գույությունն են, տարբեր թվականների որոշումներ գույությունն են, որոնցով ձևավորվել են խորհրդային սոցիալիստական հանրապետությունների սահմանները, որոնց Ալմաթայի հర్చակագրով պետք է հիմա դառնան մեր պետական սահմանները եւ հասարականացի ու համանագեցման հանձնաժողովում հաստիա գրվում են այս հարցերը եւ առաջ են շարժվում հաշվի առնելով բոլոր հնարավոր ռիսկերը որոնց գույություն ունեն ռիսկեր միշտել գույություն ունեն մենք չենք ասում որ ոչ ռիսկային ուրեմն ճանապարով ենք շարժվում ոչ ռիսկային իրավիճակ է ռիսկեր կան, մարտահրավերներ կան, մենք հենց այդ մարտահրավերները լուծելու համար ենք այս ճանապարով առաջ շարժվում։ Եվ կարծում եմ, պարոն Խոչյանն էլ էս մասով հավելելու ունկունեն։